ալ չկա, ընկերները շատ են խմել եւ տարբեր բաներ են խմել։ Ես էլ ոնց որ ասենց օգնեցի, որ նա գնա ինքնուրույն հետ գա։ Փողոցը անցնի։ Հետո վերադառնաք, օգնեցի, որ ինքնուրույն պարկի։ Լավ, հետո կասես հարբեցողին ինչ հոգնա արեցի։ Այո։ Լուրջ արեցես հոգնա։ Բնականաբար հոգնա չեմ արել, բայց դրանով վախացնում էի։ Բայց դե որովհետև կար է, հետո դրանց էլ հոգնան, հոգնան, եկավ, եկավ, մտավ, մտավ, մտավ։ Բան ճիշտ ասած, մորմս տենց, ես ընկերոջս մոտ ինչի էի գնացել, ոնց որ մի քիչ տենց, մի քիչ խնդիրներ էր եղել, գնացել է ինքը տենց շատ խելացի տղա է, գնացել է փիլիսոփայական երեկո էր տենց դարձել, ու այդ մուդի մեջ է, երբ որ ես մարդուն ընդունեցի, ու սկսեցի իրան խորհուրդ տալ, ասել, ինչ ես տենց անում, օրինակ, մտքես կարգի բեր, ուղղակի ձեռքդ մեկնելու փոխարեն փոքրիկ մի արես, գոնե ցույց տու, որ անում ես, սենց բաներ էի խոսում, վեճը չէր, ես, հոգու բժիշկ է, մի կա մի քիչ բան, սենց բաներ էր ասում, տեսա հոգնան ա դրած այդտեղ, մաքուր։ Դե ասեցի, ուզում ես, պատժեմ, ուզում ես։ Ուզում ես պատժեմ։ Հա, ասեցի, որ ասա, ասեցի միակ միջոցը, որ դու բան անես, ասեց, կա մեջը դրա մեջ գոնե սպիրտ կա, ասեցի, չէ։ Ինչ ես խոսում։ Այսինքն, այս ամբողջ ընթացքում այդ բժիշկը հերթապահ գնացել էր իր կարիքները հոգալու։ Հա։ Մի խոսքով հետո ոնց, լավ, նա տեսել, ասա, ճակատագիր էր մարդը։ Ընկերս եկավ։ Եկավ և իրեն սիստեմա միացրեց։ Հա։ Չէ, սիստեմայից հետո ինքը լրիվ տես լողացավ հետո ավելի շատ։ Սիստեմա միացրեց, կարգավորվեց, այս մարդը տենց խորհուրդներ։ Սիստեմա ինքը բան միացրեց, չէ, գնաց։ Շամպունով, էլի։ Լավ, սպիրտով։ Սպիրտով։ Չէ, ես ասեմ, հա, ես չեմ հավատում, որովհետև Գարիկը ավելի ես չեմ հավատում։ Ավելի լուրջ բան է։ Ավելի լուրջ տղա է։ Ինչ բժիշկ, ինչ բժշկի օգնական, ինչ չես հավատում։ Չէ, չեմ հավատում։ Էլիզա։ Եթե չլինեին բազմաթիվ փորձարկումները, հնարավոր է ես հավատայի, որ ուղղակի տենց ոնց է նյարդսաբեր է։ Բայց հա, ես տվյալ փորձարկումները ես չեմ հավատում։ Եթե այս պատմությունը իրոք ճիշտ է, ուրեմն դու դժոխքում Հիպոկրատը քեզ կծեփի։ Հիպոկրատը զբաղած Հիպոկրատը քանի շատ վատ բաներ չես ասա, այս պատմությունը սուտ է։ Լավ է, լավ է, լավ է, ինչ էր այս պատմում։ Խնդրում եմ, Գարիկ ջան, մի հատ քո հետ, Բայց հոգնավը վախացնում է ինձ, շատ լավ է, շատ լավ է, չգիտեմ։ Շնորհակալություն, ծափահարենք Գարիկ եղբորը։ Ահա։ Հա, լսենք հիմա Ռոբի պատմությունը։ Ես հաճախ անվճար ուտում էի խորոված, օգտագործելով խղճահարության հմտություններս։ Շատ լավ։ Որտեղ, քեֆերին, թե, Չէ, չէ, չէ։ Ոնց ասի, խորովածանոց ռեստորաններին։ Չէ, չէ, նոր չի, դա թող